Եթե դեր գլխի չես ընկել, տեղյակ պահեմ։ Բելլան սաղ գիշեր քո շարադրությունն է գրել ու դրա համար չի քնել։ Ու դրա համար այսօր բադացավ։ Բայց ով է ասում, որ Բելլան ա գրել իմ շարադրությունը։ Իմ շարադրությունը ես եմ գրել։ Լսի, այդ կեթա Ստեփանյանին կասես։ Ես լավ գիտեմ ոնց է եղել ամեն ինչ։ Իրականությունից ստացած։ Արիստը չխոսենք։ Դե լավ էլի, այսքան պրիմիտիվ սխալ։ Բարի 1000 անգամ բացատրել եմ։ Լար, խնդրում եմ ձևացրու, որ մենք կարևոր բան ենք խոսում ու մեզ չեն կարող հանգարեն։ Ասիա ջան, հիմա մի հատ նորից բացատրի, հանգիստ։ Լարա ջան, ամեն բան կանենք, որ դասարանում ամեն ինչ կարգին լինի։ Ասիա Կարպովնա։ Եթե իմ օգնության կարիքը լինի, ես քեզ հետ կգամ անպայման։ Հա, իհարկե։ Ասիա Կարպովնա։ Վայ ինչ։ Չեք տեսնում, որ զբաղված ենք։ Խոսում եք էլի։ Շատ կարևոր բան ենք խոսում, չենք կարող ընդհատել։ Հա, Ասիա ջան։ Հա, ես իսկապես օգնության կարիք ունեմ ու հենց հիմա։ Դու ինչ պետք ես։ Ասիա ջան, ինչով օգնեմ։ Իսկ ով ասեց, որ ինձ օգնություն է պետք։ Այդ ես օգնության կարիք ունեմ։ Հա, ասեք, ինչով օգնեմ։ Ընկեր շալունց։ Կլինի թողնեք մեր հարցերը մենք լուծենք։ Իա։ Թողնել։ Ես դա դուք պիտի զբաղվեք։ Տեսեք, եթե մենք ձեր օգնության կարիքն ունենանք, անպայման կդիմենք ձեզ։ Ասիա գնացինք։ Ապրես լար, փրկեցիր։ Հա, բայց մինչև երբ ես այսպես փախնելու։ Չգիտեմ, ոնց եմ հոգնել։ Դե ուրեմն ուղիղ ասա իրեն։ Քեզ թվում է չեմ փորձել, չի օգնում։ Ախր, ես էլ թեստերս թողեցի, ուսուցչանոցում պիտի ստուգեի։ Խնդրում եմ էլի լար, հիմա հետ մի գնա, կհասկանա, որ էլի մենակ եմ։ Արի գոնե մի քանի րոպեով գնանք իմ սենյակ։ Արի, հիմա կգա։ Լավ։ Լսի, իմ ասելիքի համար պետք չի այսքան երկար գնալ։ Ես քեզ ինչ պետք էր ասեցի։ Լսի քեզ ով ասել, որ Բելլան գիշեր իմ շարադրությունն է գրել։ Բելլան է ասել։ Չէ, ես եմ հասկացել։ Ու այդ ոնց ես հասկացել։ Լսի լավ, ես քեզ ուղիղ եմ ասում։ Դու իրան չպետք է ծանրաբեռնես քո գործերով։ Քեզ ինչ։ Դու ինչ ես խառնվում։ Խառնվում եմ, որովհետև տենում եմ, որ շահագործում ես։ Մեզ նորից եմ հարցս կրկնում։ Քեզ ինչ ես ինչ եմ անում։ Կամ դու Բելլա ինչն ես, որ խառնվում ես։ Ուրեմն լսի։ Ես էլ չեմ երկարացնելու այս թեման։ Ու քեզ բացատրելու բան չունեմ։ Եթե մի անգամ էլ ես Բելլային տեսա վատ քո դասերի պատճառով, ուրիշ ձև կխոսանք իրար հետ լեով։ Սենց չես կարող ասես ու գնաս։ Բելլան իմ ընկերն է։ Ու եթե ինձ ինչ-որ հարցում օգնում է, այդ արդեն իմ ու իրա գործն է։ Եթե չուզի օգնի, հաստատ ինքը ինձ կարա դրա մասին ասի։ Հա? Իսկ Բելլան գիտի, որ ընկերներ եք։ Թե այդ հիշում ես մենակ այն ժամանակ, որ քեզ օգնելու բան է պետք լնում։ Այդ արդեն իմ ու իրա գործն է։ Դու ինչ ես խառնվում։ Դու իր համար ոչ մեկ ես։ Չես կարող խառնվես իր գործերին, առավել եւս ին։ Համբերությունս ես ստուգում։ Դու հիմա չես համբերում մեզ։ Ուղղակի գիտես, որ ես ճիշտ եմ ասում ու ուրիշ ասելու բան չունես։ Ես քեզ զգուշացրի։ Ես էլ քեզ։
Վիկա, անպայման պատրաստ կգաս դասին, թեման բարդ չէ։ Ոխան ընկերոջան, դուք գիտեք, որ ես երկու օր բացակայել եմ, տենց ահավոր բարդ կլինի, իսկ թեման… Թեման ինչ։ Ինքնուրույն կկարդաս, կսովորես, անպայման հարցնելու եմ, կամ մի բացակայիր։ Ախր դուք գիտեք, որ ես չեմ կարա չբացակայեմ։ Վիկա, ես ոչինչ չգիտեմ։ Ես ուղղակի իրերից ետևից եմ եկել, քիմիայի կաբինետում ենք դասի, կներեք եթե խանգարեցի։ Հա, երևի ես էլ գնամ։ Ինեսա, Կներեք ընկերատվան, ուղղակի չեմ ուզում ուշանալ։ ես ուղղակի ուզում էի ասել, որ այո, դու ճիշտ ես, ես գուցե ավելորդ հարցեր տվեցի, բաներ կան, որ ինձ չեն վերաբերում։ Ես ոչինչ չասացի։ Ես ուղղակի ուզում եմ, որ քեզ մոտ ամեն ինչ լավ լինի։ Վիկայի հետ էլ Վիկայի անձնականից էիք խոսում։ Այո, ես պարտադիր շատ ուշադիր եմ իմ բոլոր աշակերտների հանդեպ։ Կներեք ընկերատվան, եթե մի փոքր կոպիտ եղա։ Չէ, դու բոլորովին կոպիտ չէիր, ուղղակի ես չեմ ուզում, որ դու ինձնից խուսափես։ Ես չեմ խուսափի։ Ապրես, դե գնա չուշանաս։ Քիմիան բարդ չի կար։ Ինչի համար ես նեղվում։ Քիմիան մենակ ձեր երկուսի համար բարդ չի դասանում։ Իսկ թվում է դաժե դասատուի համար բարդ։ Դե լավ, մի չափազանցրու։ Կուզես այսօրվա թեման առանձին պարապենք։ Ապրես, որ դժվարանում կասեմ։ Դե, կարանք չսպասենք դժվարանաս։ Երեխեք, Ժասին ինչ ա եղել։ Մի տեսակ տխուր ա ու զգացվում ա։ Հետո կպատմենք։ Կամ էլ ինքը կպատմի։ Բել, կարանք հետ խոսենք։ Հա, ինչ որ բան ա եղել։ Մենք գնանք դասարան։ Ինչ ա եղել։ Շարադրությունից եմ ուզում խոսենք։ Ինչ որ նոր բան են հանձնարարել։ Ոնց որ չէ։ Բելա դու ես չէ առաջարկել, որ գրես իմ շարադրությունը։ Հա, ես եմ առաջարկել։ Դու դրա պատճառով սաղ գիշեր չես քնել։ Էդ ինչ կարևոր է։ Կարևոր է, Բելա։ Ես որ իմանայի տենց ես անելու, հաստատ չէի համաձայնվի։ Հա, բայց ինձ համար դժվար չէր։ Բայց դու դժգոհել ես, չէ։ Ես չեմ դժգոհել։ Ոչ ոք չգիտի, որ ես եմ գրել քո շարադրությունը։ Մելսն էլ։ Ասենք ինձ դենց բաներ է ինքը ասում, չնայած այդ մենակ իմ ու իրա հարցն է, բայց միտքը, ես չեմ ուզում, որ իմ ու քո հարաբերությունները ինչ-որ ուրիշների հետ քննարկես։ Ես ոչ ոքի հետ չեմ քննարկել, Մելսի հետ էլ։ Լավ, ոբշեմ։ Ես ուղղակի ուզում էի խոսենք, ես էլ քեզ ասեի, որ նես չէ, որ սպասում եմ, որ իմ փոխարեն ինչ-որ բաներ անես։ Ես այդպես չեմ մտածում։ Դա ինչ չի երևում։ Եթե Մելսին նկատի ունես, ուշադրություն մի դարձրու։ Բելա, գալիս ես։ Բինես կարող ես որ դասերից հետո իրար հետ գնանք։ Չէ, Լևոն, այսօր չէ։ Բելարի։ Դուք չեք հաշտվել։ Մենք չէինք էլ վիճել։ Գալիս ես դասարան։ Չէ, դու գնա, ես մի հատ գործ ունեմ, հիմա կգամ։ Կարամ իմանամ ես քիմիան ինչի համար է վաբշե, ասեն որ չիմանամ ես աթոռի մեջ ինչ ատոմ ու ես իմ ինչ կա, չեմ կարա նստեմ վրան։ Օբշի գիտելիք է էլի դավո, վատա որ իմանում ես։ Հա, բայց իմ ժամանակից է գնում։ Նենց բեսամ զբաղված ես, հա։ Բարև ձեզ։ Բարև, Բելա ջան։ Ինչի ուրասիրեմ քեզ։ Ոչ մի բան, շնորհակալ եմ։ Կարող ենք խոսել։ Էս ինչ թեմա է։ Գնա դավո։ Չէ, մի րոպե, հետը հարց ունի Բելան։ Կա բաժերկայա պետք։
Լավ, բայց տեմ նա всякий։ Գնա դասարան։ Հաստատ։ Ոնց ես քնել։ Ինչ ես ասել Լևոնին։ Այն, որ ես այդ շարժությունը գրել եմ, դա գաղտնիք էր։ Ուրեմն լավ չեք պահում ձեր գաղտնիքը։ Բայց ես քո դասերը հասցնում եմ, գրավորները հասցնում եմ։ Ինչի ես ուրիշ բաների մեջ խառնվում։ Նենց ես դրան սիրահարված, որ չես նկատում ոնց է քեզ օգտագործում։ Իսկ դու ինչ ես անում։ Դու չես օգտագործում։ Քեզ թվում է ես հույսեր ունեմ։ Մտածում ես ես հույս ունեմ գրավորները կանեմ, ինքը հանկարծ մի օր ինձ կսիրահարվի։ Բայց ես ինձ ամեն օր նայում եմ հայելու մեջ ու գիտեմ, որ այն աղջիկներից շա ում սիրահարվում են։ Իմ զգացմունքները անպատասխան են ու այդպես կլինի միշտ։ Ու հա ես չէի պլանավորել սիրահարվել իմ մոտ ընկերուհու սիրած տղային։ Ուղղակի ես Լևոնին հանդիպել եմ ավելի շուտ, քան Ինեսան ու ես չգիտեի, որ այսպես կլինի։ Բայց դա էլ էական չի։ Դու ամեն անգամ քո խոսքերով այնպես ես անում, որ ես ինձ ավելի շատ ոչնչություն զգամ։ Ինչ ես խոսում, հերիքը արդեն։ Եթե իրանց մեջ ամեն ինչ ավելի շուտ սկսվեր, ես երբեք թույլ չէի տա, որ իմ մեջ ինչ-որ զգացմունք ծնվի։ Ու հիմա ամեն օր ես Ինեսայի հետ շփվում եմ ու ինձ մեղավոր եմ համարում, ինձ դավաճան եմ զգում։ Դու ոչ մի վատ բան չես արել։ Ես վատ ընկեր եմ, վատ մարդ։ Դու իմ միակ ընկերն ես, Բելլա։ Դու չես կարող վատ մարդ լինես։ Մերս։ Շաքե։ Շաքե, սպասի։ Մելս կներես։ Դու բան չես արել։ Ես կխոսեմ Շաքեի հետ։ Չէ, սպասի։ Ես կխոսամ։ Ես կլուծեմ իմ խնդիրները Շաքեի հետ։ Կարաս ուղղակի Ասիային ասես, որ ինձ լավ չեմ զգում ու տուն եմ գնում։ Հա, բայց ես էլ հետդ կգամ։ Չէ, պետք չի, ես ուզում եմ մենակ մնամ։ Ալլա մեզ մենակ թող։ Կարող է հետո խոսակ։ Չէ, գնա դու։ Շաքե, Ասիային հիմա ասեմ։ Դեռ չէ։ Արի ուղղակի հենց հիմա ուստեղ ամեն ինչ վերջացնենք։ Շաքե չեմ ուզում շատ ծեծված խոսքեր ասեմ, բայց իրոք դու ամեն ինչ շատ սխալ հասկացար։ Ուղղակի պահիտակ նեղվել էր։ Դու էլ որոշեցիր մխիթարես։ Դե հա, այդքան բան։ Ուրիշ մխիթարելու ձև չկար։ Իմ սխալն է։ Ու ինքը ընդհանրապես կապ չունի։ Չէ, կապ չունի Շաքե։ Ես ուղղակի համոզվում եմ, որ այն ինչ զգում էի ճիշտ էի զգում։ Ուղղակի չեմ կարողանում հասկանալ, ոնց կարաս դու Բելլային։ Շաքե մի շարունակի։ Իրոք ոչ մի բան չկա, Շաքե։ Ինձ մի ստիպի ես արդարանամ մի բանի համար, որը չեմ արել։ Մելս, ես իմ աչքերով եմ տեսել ամեն ինչ։ Ինչի ես հիմա նայում աչքերիս մեջ ու սուտ խոսում։ Էս դուք դասի չեք։ Հեսա գնում ենք։ Ասիա, ես ինձ լավ չեմ զգում, կարամ գնամ։ Ինչի։ Ուղղակի լավ չեմ զգում, կարամ գնամ։ Դե եթե լավ չես զգում, թող Մելսը ճանապարհի։ Չէ։ Մելսը այստեղ երևի ուրիշին ավելի շատ է պետք։ Ես ինքս կգնամ։ Մելս։
Լավ էլի ասա, բան մի ասա։ Ինչ ա եղել։ Ամեն ինչ լավ էր։ Տենց հետևում ես, հա։ Դե ես ուղղակի ամեն ինչ ուզած չուզած եմ տեսնում։ Ինչ ես արել։ Ոչ մի բան, իրոք ոչ մի բան չեմ արել։ Ուղղակի սխալ հասկացավ։ Շաքեն դժվար սխալ հասկանար։ Հա, դե բա պետքա տենց ասես, բաղա ոնց։ Լսի մեզ։ Մենք աղջիկներս ամեն ինչ հասկանում ենք, անգամ եթե դուք դեռ դա չեք արել կամ ասել։ Մեր ինտուիցիան նախապես է հասկանում։ Դե նախապես պետքա զգար, որ խանդելու պատճառ չկա ընդհանրապես։ Խանդելու պատճառն է։ Մեր երկու աղջկա մեջտեղում ես հայտնվել։ Չէ, Ասիա, իրոք չէ։ Ուղղակի չգիտեմ էլ ինչ ասեմ, որ հասկանամ։ Բարդ վիճակա։ Մերսի, օգնեցիր, Ասիա։ Օգնել հիմա Շաքեին է պետք։ Կամ էլ են մյուս աղջկան, ան ինչ էր։ Ոչ մեկ, Ասիա, ոչ մեկ։ Լիա, այս մերսը գնացել է։ Հա, գնաց։ Այս իրեն մեջ է։ Դրա համար ես ինձ տխուր, հա։ Ես տխուր չեմ։ Լսի բելա։ Եթե կարամ օգնեմ քեզ։ Ինձ։ Ինչով։ Դե չգիտեմ, դու ասա։ Չէ, ոչ մի բան պետք չի ապրես։ Այսա կհասկանանք։ Բեր, Ջաս, դասը սկսել է։ հա, բայց ոնց որ դասատուն ուշանում է։ Հա, լավ, բուրսա։ Մի տեսակ ես ինչ ա եղել։ Նույնից։ Էդ ինչ էր։ Էլինան ծնոտն է, չէ։ Ինքն էր, չէ, Բելա, ցույց տուր տեսնեմ։ Չէ, անիմաստ է։ Ես անհանգստանում եմ, ցույց տուր տեսնեմ։ Այսօր տխուր էիր, մի տխրի, քեզ տխուր չի սազում։ Ու ինչ որ մեկը եթե բան ասում, ինձ ասա։ Հիմարի մեկն է։ Լսի, բայց ով է ախր։ Ուրեմն դպրոցից է, չէ։ Այսօր քեզ տխուր, ով է տեսել։ Չգիտեմ ու չեմ էլ ուզում իմանամ ով է սենց չար կատականում, ինձ մեկ է։ Չգիտեմ արդեն էլ ինչ անեմ, ոնց անեմ, որ ինքն ինձ վստահի։ Հարցը Ինեսայի վստահելու մեջ է, հարցը մոր վստահելու մեջ է, պետք է գնաս մոր հետ խոսես։ Բայց ուղղակի գնամ ու խոսամ։ Գոնե Ինեսան համաձայն էր։ Դե Ինեսան կվախենա։ Դու պետք է քայլանես, թե դու էլ ես վախենում։ Ես չեմ վախում, ապեր։ Ուղղակի չգիտեմ ինչ ռեակցիա կտա։ Որը դու Ինեսայի վրա ճղենանա։ Դե էլ կա։ Դե հա։ Չգիտեմ, ապեր Ինեսան գոնե համաձայն էր գնանք իրար հետ նորմալ խոսենք։ Դե ուրեմն պետք է սպասես։ Բայց ինչքան։ Դե չգիտեմ, մի տարի կամ 2 տարի դու էլ այդ ժամանակ ունես։ Ոնց ես պատկերացնում, 2 տարի չշփվենք, հետո հայտնվեմ, ասեմ ես եկա։ Լավ, սովորական։ Եթե երկուսդ իրար սիրում եք, ավելի հեշտ կլինի, հասուն կլինեք, ու Ինեսայի մաման էլ ավելի հանգիստ կվերաբերվի այդ հարցին։ Բա որը 2 տարվա մեջ ինչ որ մեկը հայտնվեց։ Ուրեմն, այսինքն դու քո վրա վստահ ես, Ինեսայի վրա վստահ ես, բա ձեզ ի՞նչն է կապում։ Կտեսնես, ես իմանալու եմ, ես բացահայտել եմ ով է քեզ այդքան գրում։ Ինչի բայց։ Չեմ հասկանում, ոնց կարա դա քեզ հետաքրքիր չլինի։ Ես չեմ ուզում իմանալ, այդ ոչ մի բան չի փոխել։ Հիմա իրար հետ են, թե ուղղակի հա-հի է։ Սենց սիրարված հա-հի, որտեղ ես տեսել։ Հա, բայց ընկերությունը չեն անում։ Ամեն ինչի պետքա պիտակ կպցնել։ Այսինքն։ Դե
Պարտադիր է իրանց շփումը վերնագիր ունենա։ Տեսնես, եթե ամեն ինչ հնարավոր լիներ վերնագրել։ Իմ ու Սևակի պատմությունը ինչ վերնագիր կունենար։ Կլինի տխուր բաներից չխոսենք։ Կներես, որ դրամատրություն դգցեցի։ Չէ, ես դրա համար չեմ ասում, ուղղակի ժաս, բաց թող այդ պատմությունը։ Անընդհատ լացում ես, հերիք չի։ Ոնց։ Դու լացել ես։ Ինչի։ Սևակի սրտիցս հանելու միակ տարբերակը սիրտս հետը հանելն է։ Այդպես մի աս։ Եթե դա չէինք անելու ասեին էլի։ Ինչի՞։ Քվայ մեր շարքի հետևից գնայր։ Այս զորնում եմ ոնց ես հաջողացնում այդ աղջկան տես նայեցնես։ Ամեն ինչ թարս գնաց ուղակի։ Բայց ինչ աղա։ Հեչ կարևոր չի։ Հետո հետ ես այդքան գրվում։ Ջոշի բան։ Հետ էլ ուրիշի նամակները չկա արդեն անտակտ։ Սա իմն է։ Մի հատ ցույց կտաս ինչ նամակ էր։ Մամաս է գրել։ Որ ասում եմ տարօրինակ է։ Ինչ է ավա։ Երեխեք, մեզ ունեն ուղարկում վերջի ժամ չենք անում։ Չէին կարա շուտ ասեին։ Հայլի անկապ նստեցինք այդքան։ Դե կներեք, երբ որ ասել են այդ ժամանակ էլ փոխանցում են։ Լավն ենց եք խոսում, ոնց որ ինեսան է մեղավոր։ Ինչ նամակ էր բեր, էլ ինքներ գրել։ Ոնց։ Չէ, մամաս էր։ Վահե, ավարտեցիր արդեն։ Հա, արդեն ուզում եմ դուրս գալ։ Վահե, իսկ գտար գումարը կարգավորեցիր խնդիրդ։ Չէ, չգիտեմ էլ որտեղից եմ գտնելու։ Սա վերցրու։ Չէ, մարդը, չէ։ Ես անգեղծ կլինեմ, նենց չի, որ ես գումար ունեի, ուղղակի վզնոցս եմ գրավ դրել։ Ես հույս ունեմ, որ կլուծվի խնդիրդ։ Դու հասկանում ես, չէ, որ ես դա չեմ կարող ընդունել։ Կարող ես, Վահե։ Հիշիր, որ քրոջդ օգնություն պետք ոչ թե քեզ։ Ես չգիտեմ ոնց եմ լավությանդ տակից դուրս գալու, ախր ես ամեն ինչը չափազանց է։ Ամեն ինչ կարգին է։ Շնորհակալ եմ։ Չնայած այդ բառը հիմա շատ անիմաստ է, քո արածի դիմաց համարյա թե ոչինչ է։ Երեխեք, բայց մեկը չեմ հավատում։ Ոնց կարա Մելսի ու Բելայի միջև ինչ-որ բան լինի։ Դե հա, ոնց կարա մարդը շալքեն սիրի ու Բելայով տարվի։ Լավ, բայց Բելայով։ Իսկ կարող եմ մի բան սխալ եք հասկացել։
Չախր իրոք անհնար է։ Երեխեք, Շաքեն վաղուց էր կասկածում ու հաստատ անիմաց չէր կասկածում, վայ։ Բելա, ես ոնց է այսօր մենակ ես տուն գնում։ Կներես։ Դե Մելսի հետ չես գնում։ Թե մենակ հատուկ դեպքերում եք միասին գնում։ Ինչ եք խոսում։ Ինչ կապ ունի Բելան Մելսի հետ։ Կողքինից է հարցրում։ Բելա, լավ բան չես անում։ Մարդկանց հարաբերությունների մեջ ես խառնվում։ Մի հատ հավաք եք ձեզ։ Ինչ եք խոսում։ Ժասմին, ես իմ աչքով եմ տեսել։ Չէ, դուք սխալ եք հասկացել, մենք Դու ուղղակի ինչ, դե պարզա։ Տենց էիր ասելու։ Ինչ ամոթ, հա։ Բելա ինչ են խոսում։ Նայս ինչա կատարվում։ Չհասկացա։ Ինչի են Վիկայինք տենց բաներ խոսում Բելայի մասին։ Իբր դու ու Բելան ինչ-որ կապ ունենք իրար հետ։ Պրիա, հետաքրքիր է։ Չգիտեմ այդ ինչ ա եղել ու Ալան ինչ ա տեսել, բայց աշխատի Բելայից հեռու մնա։ Ես վաղը կխոսեմ Սաղի հետ։ Բելան այնքան մաքուր ու անկեղծ մարդ ա ու առիթ ստեղծել, որ իր մասին տենց բաներ խոսան, այդ ուղղակի ստորություն ա։ Լավ Ժասմին հանգստացի մի հատ։ Ես ինչ ալշի բաբա։ Կարաս սոս մնաս, ուղղակի բար չխոսաս, դավո։ Ներեցեք։ Ես ջուր էի խնդրել։ Հիմա կբերեմ։ Ինչ եղավ։ Ինչ եղավ։ Ոչինչ։ Ինչ ենք խոսում։ Առաքումների մասին։ Ասածս ինչ է, եթե մեծ ծավալով պիտի արտահանենք, ուրեմն ուրիշ պայման է։ Դուք նշեցիք։ Դրա մասին էլ ուզում եմ խոսել։ Հա, խոսենք, իհարկե։ Անպայման խոսենք։ Անվտանգության հարցերով Եկել եմ խոսենք։ Տեսում։ հաջողություն։ Հաջողություն։ Բարի երեկո։ Չհանգարեցի։
Բարի երեկո։ Եթե այսքանով սահմանափակվեք, ոչ, չեք խանգարի։ Ինչ-որ մեկի սպասում եք։ Հա, ես նոր եկա, ինձ հիմա կմիանան։ Աշակերտներից եք սովորել։ Ինչը։ Սուտ ասել։ Կարող եմ նստել։ Ոչ, ես ընտրում եմ։ Գիտեք, ես էլ չէի հրաժարվել ընտրելուց։ Ինչպես տեսնում եք, ազատ սեղաններ կան։ Տեսնում եմ իհարկե, բայց ցավոք մենակ չեմ սիրում ուտել։ Դե, դրա մասին պիտի մտածեիք ռեստորան գալուց առաջ։ Դե, ես սիրում եմ ամեն ինչ թողել ճակատագրին եւ պատահականությանը։ Ճակատագիր եւ պատահականություն մեկ նախադասության մեջ բոլորովին անհամատեղելի բառեր են։ Չեք ասում։ Հիմա մեր հանդիպումը ճակատագիր է, թե պատահականություն։ Սպասեք մտածեմ։ Երևի ճակատագրական պատահականություն։ Շատ դրամատիկ է։ Ուրախ ահա ձեզ համար անցնում։ Շատ։ Ամենայն դեպս դուք միակ մարդն եք, ում հաջողվեց ինձ այսօր ուրախացնել։ Դուք պարզապես չափազանց տպավորվող եք։ Չեմ ուզում դեղ իրար հետ մենակ թողնեմ։ Ախր ինչ է ուզում Բելայից։ Դե երևի ուղակի խոսում են, արի անկապ տեղը չխառնվենք իրար։ Ինеш չես ուշանում դպրոցից։ Չեմ, մամ, մի քիչ լավ չեմ զգում։ Կարող է Եվանդես։ Լևոն, ես քեզ կարևոր բան պետք է ասեմ։ Ինչ է եղել։ Լևոն, ես պետք է ասեմ, որ առաջին օրը, երբ որ ես քեզ տեսա, Don't you run away. Don't run away from me. Fill my empty night. Revitalize my heart. Don't you run away. Don't run away today.